Նա հովանավորել է մի շարք հայ գործիչների, որոնք հետո պետք է իրենց անունը ոսկե տառերով գրեն մեր պատմության մեջ, Նիկողայոս Ադոնցին, Հակոբ Մանանդյանին, ովքեր նշանավոր պատմաբաններ են եղել, ապագա Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս, իսկ մինչ այդ Սարդարապատում շատ կարևոր առաքելություն իրականացրած Գարեգին արքեպիսկոպոս Հովսեփյանին, ով պետք է Գերմանիայում կրթությունը ստանար նրա աջակցությամբ։ Նա հովանավորել է ապագա ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ Չորեքչյանին կրթություն ստանալու հարցում, գրող Սիամանթոյին, աջակցել է Կոմիտասին եւ նաեւ հետաքրքիր է, որ գաղափարական առումով լրիվ այլ դաշտում գտնվող Ստեփան Շահումյանին է հովանավորել, այսինքն նրա համար կապիտալիստական գաղափարներն էին առաջնահերթ, իսկ Ստեփան Շահումյանը դեռ արդեն պատանի հասակից աչքի էր ընկնում սոցիալիստական գաղափարներով, բայց նա եւս ստացել է նրա աջակցությունը եւ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։